Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանի հետ, շնորհակալ եմ, պարոն Խալաթյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Խալաթյան, ձեզ հետ փորձելու ենք այսօր անդրադառնալ Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, իշխանություն, ընդդիմություն պայքարին, այդ պայքարի տեմպին և իշխանությունների կողմից ընդդիմության նկատմամբ կիրառվող պատժամիջոցներին, Ռուսաստան արևմուտք հակամարտության ֆոնին պատժամիջոցը տրենդային բառը դարձել։ Ինչ ունենք այստեղ։ Վաղն ազգային ժողովը արտահերտ նիստեգում արելու և իշխանությունը որոշել է ընդդիմադիր 30 պատգամավորների զրկել մանդատներից, չի զրկի մանդատից միայն Թագուհի Թովմասյանին, Իշխան Զաքարյանին և Արթուր Վանեցյանին փոխարինող այն նոր պատգամավորին, որը դեռևս խորհրդարան չի էլ եկել։ Ըստ ձեզ ինչու է որոշել իշխանությունը կոշտացնել ընդդիմության հետ շփման իր այս տարբերակը, դա պայմանավորված է ընդդիմության պայքարի մարտավարության փոփոխությամբ, թե ընդդիմադիրներին պատժելով իշխանությունը գուցե փորձում է նաև նույն ԿՊԱ-ական պատգամավորներին հասկացնել, որ հանկարծ չփորձեք միանալ ինձ անվստահություն հայտնելու որևէ պրոյեկտի։ Չեմ կարծում, որ այդ վերջի տարբերակն է, որովհետև եթե գործը հասավ դրան, որ ընդդիմությունը հանի այդ հացը և վստահ լինի, որ որոշ մարդիկ կմիանան իշխանական թևից, ապա ինձ թվում է դա շատ լուրջ գործընթացների արդյունքում է լինելու, և այդ ժամանակ այդ նույն իշխանական թևի պատգամավորները չեն էլ հիշելու այս սպառնալիքի մասին, որտով փաստորեն էլ կորցնելու բան չեն ունենալու։ Իմ կարծիքով սա ավելի շատ կապված է նրանում, որ այս փողոցային այդ պայքարի ակտիվության այդ փուլը մարելուց հետո իշխանությունը ուզում է ցույց տալ, որ նա է գերիշխող դիրք զբաղեցնում քաղաքական դաշտում Հայաստանի, որ ցանկացած որոշում նա կարող է ընդունել և անցկացնել և այսպիսով օնակ պատժելով նույնիսկ ընդդիմությանը։ Սա մի քիչ պարադոքսալ իրավիճակ է, որտեղ մենք հիշում ենք, որ նույն կողքից եթե նայում ենք այս բանին, տարօրինակ երբ որ հիշում ենք սահմանական դատարանի նրանց թեկնածուն, Վահե Գրիգորյանը, որ կարելի ասել 1 տարուց ավել եւ չէր մասնակցում աշխատանքի սահմանական դատարանի, ստանում էր աշխատավարձ եւ համապատասխան ամեն ինչ, այդ նույն փաստարկները, որ նրանք հիմա փոստում են օգտագործել ընդդիմադիր պատգամավորների դեմ, կարելի ասել դա տենց հետ հանեք ձեր թեկնածուին, նույն այդ դատավորին պատժեք, չարեցին, չէ՞։ Համար այստեղ կարելի իմ կարծիքով միակ դեմաբանական բացություն այն է, որ ուզում են այսպես այս քայլով ցույց տալ, որ բոլորին և երկրի ներսում և մի փոքր նաև երկրից դուրս, որ մենք ամբողջությամբ տիրապետում ենք իրավիճակը, ոնց ուզենք այդպես էլ կանենք։ Բայց փաստորեն այդպես է, իսկապես դրության տերը հիմա իշխանությունն է։ Չէ, դե հասկանում եք, ունենալով այսպիսի մեծամասնություն ազգային ժողովում, իհարկե կարող են անցկացնել, բայց խնդիրը նրանում է, որ այն հարցերը, որոնք բացասում են դիմությունը, դրանք չեն անհետանում։ Հասկանում եք, հիմա դուք հանելով այդ պատգամավորներին, բոլորի համար հասկանալի է, չէ՞, որ հասարակության, ես չեմ ասում ամբողջ մեծամասնությունը, բայց մի մեծ մասը հասարակության դեմ է այն ծրագրերին, արտաքին քաղաքական, թե Թուրքիա երկրափոխված, թե Ադրբեջանի, որոնք առաջ տանում իշխանությունը։ Եվ այդ նույն զանգվածը ինքն է քննադատում ընդդիմությանը, որ մեղմ դիր քոշման համար, որ միջև վերջ ծայրահեղ քայլերի չի գնում, հասկանում եք։ Հիմա դուք հանեցիք այդ պատգամավորին, չհանեցիք, այդ մարդիկ ոչ են փոխելու իրենց դիր քորոշումը, ավելի վատ, նրանք ավելի ծայրահեղական են դրամադրվածնելու և պահանջելու են մյուս անգամ ընդդիմությունից շատ ավելի կոշտ քայլերի գնալ, քան այս փուլում էլ պայքարի։ Հիմա մանդատների հետ կապված տեսակետները երկու մասի են բաժանվել։ Մի մասը պնդում է, որ եթե մանդատներից զրկում են, դեռ սահմանադրական դատարան պետք է հասնի, այդ նախագիծը սահմանադրական դատարանով որոշվի, այնուամենայնիվ եթե գործող ընդդիմադիր 30 պատգամավորներին զրկում են մանդատներից, ապա չպետք է մանդատները ցուցակներից որևէ մեկը վերցնի, եւ ըստ էության ազգային ժողովը պետք է միայնակ թողնեն քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ։ Կա նաև մյուս տեսակետը, որ ոչ, ցուցակների հաջորդ համարները պետք է գնան մանդատները վերցնեն, իրենք խորհրդարանում շարունակեն ընդդիմադիր պայքարը, իսկ այդ մանդատներից զրկված պատգամավորներն էլ արդեն փողոցում առավել մեծ ինտենսիվությամբ շարունակեն պայքարը։ Իմ կարծիքով դա արդեն պետք է այս ընդդիմադիր շարժման ղեկավարները իրենք որոշեն, որ մարտավարությունն է ավելի նպատակահարմար, գլխավոր նպատակին հասնելու համար, իշխանապողության հասնելու համար։ Հասկանում եք, ես հաճախ քաղաքականությունը սպորտի հետ եմ համեմատում, մարզի չենք ընտրում մարտավարությունը, և միակ արդեն արդյունքով ես արդեն գնահատում, ճիշտ էր այդ մարտավարությունը, թե չէ։ Համար արդեն կարծիքով այդ ընդդիմադիր ճակատի ղեկավարները պետք է, որ մի ման նստեն, մտածեն,
Ոտեվ շատ բանը կախված լինելու թե ինչ տարբերակ ինչ ճանապարհ նրանք կընտրեն պայքարի։ Ի դեպ, ընդդիմադիր ճակատի ղեկավարների հետ կապված մյուս կարծիքը, որ ընդդիմությունը գլխավոր նպատակին Փաշինյանի հրաժարականային այդ 50+ օրերի ընթացքում չհասավ, որովհետև մարտավարությունը մշակողների միջև, այդ գլխավորների միջև չկար համաձայնեցում եւ կոնսենսուս, դուք այս տարբերակը կիսում եք թե ոչ։ Ես տեղյակ չեմ դրանից, բայց ես նայում եմ, որ նույն օրնակ ազգային ժողովում երկու ֆրակցիաները սեթ համագործակցում են շատ հարցերում։ Հիմա իհարկե ոչ միջադեպեր տեսնում ենք, բայց հիմնական Թովմասյանի գնալ չգնալը որևէ բան չի։ Բայց հիմնականը մենք տեսնում ենք, որ շատ գոնե այնպես պուբլիչնի մակարդակով իրանք այնպես հակասություններ չունեն հայտարարությունների մակարդակով, իհարկե ոնց որ փող լրացնում են, օժանդակում են իհարկե, բայց իհարկե հասկանալի է, որ ցանկացած քաղաքական ուժ, քաղաքականության իմաստն է, դա ուզում է փոցում է ինքը գալ իշխանության, դա էլ է հասկանալի, դա էլ պետք է ընդունենք։ Բայց այս պայմաններ մեր եմ ասում, ես կարծում եմ, որ ընդդիմությունը մի փոքր դժվար իրավիճակում է հայտնվել, որովհետև մի կողմից այն իր կողմնակիցները, որոնք դուրս են եկել պայքարի, պահանջում են ավելի կտրուկ քայլերի, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ այն քանակը, որ դուրս եկել փողոցն է, դա բազմահազարանոց այս մասը է, բայց դա քիչ է, որպեսզի անարյուն առանց այս լուրջ ցնցումների իշխանապողության հասնել եւ վստահել, որ կարողանաս արդյունքի հասնել։ Դամար ես զեց եմ մնում քննադատելու իշխանության ղեկավարին, որտեղ հասկանում եմ ինչ պատասխանատվություն է։ Հիմա հասկանում եք այն մատիկ, որ ասում են դուք այդպես կոչ չեք պայքարում, որ վաղը նույն ընդդիմադիր առաջնորդները Մարկաստանային բախումների եւ այլն զոհել լինեին, ով մեն մեղադրելու, առաջ են դին իրենց էին մեղադրել։ Ընդդիմության այս պահի դրության պայքարը չհաջողելու հարցում նաեւ կամ մյուս կարևոր թեզը, ընդդիմությունը ասում են չունի արտաքին խաղացողների աջակցությունը, ինչու ունի Փաշինյանը։ Փաշինյանը այն երկրի վարչապետն է, որը կարողանում է եւ արևմուտքի եւ Ռուսաստանի շահերը սպասարկել Թուրքիային եւ Ադրբեջանին հավելյալ, եւ դա է պատճառը, որ ընդդիմությունը այդ թեկուզ արևմուտքի եւ Ռուսաստանի աջակցությունը չունենալով չի կարողանում իր պայքարը հաջողությամբ ավարտել։ Իմ գազով խնդիրն անում է, որ ընդդիմությունը առաջնորդվում է առաջին հերթին Հայաստանի շահերը։ Մենք իշքան էլ դա բաց է չհնչի, բայց մենք տեսնում ենք, որ որոշ հարց կան, որ ընդդիմությունը բացասնում է եւ չեմ բացառում, որ նույն արտաքին խաղացողները այլ մոտեցումներ ունեն այդ հարցերի վերաբերյալ, նույն Արցախի հետ կապված, դեմարկացիա, դելիմիտացիա, Թուրքիա հետ հարաբերություն։ Ուստի շատ հետաքրքիր է, որ հիմնականում մոտեցումները թե արևմուտքի թե Ռուսաստանի համակնում են, չնայած ամեն մեկը կարծում է, որ այս գործընթացի հաջող ավարտը առաջին հերթին իրեն շահերից է բխում եւ թույլատրելու իր այդ այսպես աշխարհական մրցակցի դիրքերը տարածաշրջանում եւ Հայաստանում։ Դա մի քիչ ուրիշ խոսք է, հա, ու ավելի ձեռնտու։ Բայց այս պայմանը տեսնում ենք, որ ընդդիմությունը փորձում է բացասնել այն հարցը, որոնք իհարկե որոնց սկսված է Հայաստանի եւ հայ ժողովրդի ապագան։ Նույն Արցախի կարգավիճակի հարցը, որ Արցախը պետք է որևէ կերպ չմնա Ադրբեջանը կազմի եւ այլն։ Եվ հետաքրքիր մենք տեսնում ենք, որ նույն այս փողոցային ակցիաների ժամանակ, նույն ապրիլին, ինչպես կտրուկ փոխվեց իշխանության այս հերետորաբանությունը։ Հիշում ենք Բրյուսելից վերադառնալուց հետո այդ նշաձողի իջեցում, ինչպեսի ելույթներ, հետո վերախմբագրումներ, այո, ինչպեսի ելույթներ են ունում իշխանության պատգամավորները, նույնիսկ այդպիսի տպավորություն, որ ապեն հասարակությանը պատրաստում են Արցախ Ադրբեջանի կազմում այդ տեսնելուն եւ այլն։ Հետո մենք տեսանք, որ որոշակի խմբագրումներ արդեն դա կապված է իբր այդ գործընթացները որևէ կերպ չեն անդրադառնալու Արցախի կարգավիճակին եւ այլն։ Եվ հակառակը հիմա մենք տեսնում ենք, որ կրկին նախկին հետարաբանությունն է վերադառնում, որոշ կերպ ատենդելի փոխում են հասարակությանը պատրաստել։ Դա մայմ ասում, որոշ չափով ընդդիմության օրինակ այդ ակցիաները գոնե նրանով օգնեցին, որ ցույց տվեցին, որ Հայաստանում կա մի զանգված, որը հայկական օրակարգի տերն է։ Այո, եւ պատրաստ է պայքարելու։ Եվ դա ստիպ, դա մեսիջը թե իշխանություններին, թե արտաքին խաղացողներին։ Այո, բայց նայեք, եթե ինչպես դուք եք նաև համաձայնում, որ Փաշինյանը սպասարկում է արևմուտքի, Ռուսաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի շահը, բա հայկական շահը ուր է մնում այստեղ։ Դե դա մամ ասում է, հասարակությունը պետք է մի հատ հաց տա։ Երկրորդ անգամ ապա մենք տեսնում ենք, որ բացահայտ Թուրքիայի իշխանությունները սատարում են Փաշինյանին ներքաղաքական պայքարում, առաջնորդի թե չոնց կամ դա միջամտությունը մեր ներքին գործերին է։ Իհարկե, նույնիսկ հասկանում եք, չէ՞, նույնիսկ եթե պետք է հարցնանք, հիմա մեր շահերը Թուրքիայի շահի հետ համընկնում են ըստ այս իշխանության, այո։ Իհարկե, ստացվում է թե գլխավոր շտաբի պայքարում Թուրքիան իր աջակցությունը ցույց տվեց Փաշինյանին, թե այս ընդդիմության դեմ պայքարում նա էլի կրկին բաց այդ ասում է, որ մենք օժանդակում ենք Փաշինյանին եւ դեմ ենք ընդդիմության առաջ տարած այդ օրակարգին եւ այլն։ Հիմա հայ ժողովուրդը մեր հասարակությունը պետք է հաստա
մեր շահերից բխում է, Թուրքիան իր ծրագրերում առաջնորդվում է Հայաստանի շահերով, Մսպասում ասում եմ, որ այս իշխանությունները ում շահերն են ավելի սպասարկում, հայ ժողովրդի, թե Թուրքիի։ Դուք ասացիք գլխավոր շտաբի հետ պայքարում, նկատի ունեք գլխավոր շտաբի կողմից Փաշինյանի հրաժարականի պահանջով հայտարարությունը։ Այն ժամանակ էլ Թուրքիան իշխում, թուրքական քաղաք։ Արգելեց Թուրքիան Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբին որևէ քալ ձեռնարկել ընդ Փաշինյանին։ Չէ, ես դամամ ասում, թե ուրիշ, այդեն ուրիշ հարց, թե մեր բացասական զինվորական սպանդերը ինչպիսի հայտարարակ մարտավարություն ընդեցին եւ հասկանում եք մի տեսեք մի կողմից իրենց հայտը ինչու ասում որ հայտարարակ է նախ Որտեւ նայեք եթե դուք հայտարարում եք որ այս իշխանությունների քաղաքականությունը սպառնում է Հայաստանի անվտանգությունը վնասները բերել եւ բերելու է եւ դրանից հետո խելոք գնում է սկսում է կատարել այդ իշխանության հրամանները ահա այսինքն դուք այստեղ թուրքական գործոնը եւս չեք բացառում Չէ ասեմ ուրի չէ ես հիմա ուրիշ բան ի՞նչ ասում բաց այդ Թուրքիայի բանը հրամաններն են կատարում չէ ուրիշ բան որ այս իշխանության համար առաջնահերթը իշխանության պահպանումն է դրա համար նրանք պատրաստ են զոհաբերել թե Արցախը թե Հայաստանը եւ շահերը ուրիշ բան որ համընկնում է Թուրքիայում գտնում են եւ ես համոզված եմ որ Թուրքիան եւ Ադրբեջանում գտնում են որ այս իշխանություններից լավ իրենց համար գործ ընկել Հայաստանում չի լինելու որտեւ նայեք մենք վերցնենք երեք նախագահներ ինչքան տարբեր են չէ համանդ առաջինը համանդ երկրորդի երրորդի բայց նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ որը կրկին էլ եմ ասում շատ մոտեցնում մոտիկ են ներկայացնում բայց այսպիսի բացահայտ սպասարկել մեր հակառակորդների շահեր կամ պատրաստ լինել գնալ գործարքների մեր հակառակորդներ չի եղել գործարքների է գնում ինչի դիմաց ինչ խոստում է ստացել ինչ երաշխիք ի վերջո պարոն Խալաթյան դժվար է գտնել մեկ ղեկավարի որը կարող է պետությանը պատճառել իր քաղաքականությամբ այսքան վնաս շարունակել պաշտոնավարել եւ այդ պաշտոնավարման ընթացքում դարձյալ շարունակել տարածքային կորուստներ պատճառել տպավորություն է որ կա մի մեծ բան մի մեծ երաշխիք որն այս մարդը ունի հասկանում եք երաշխիքը վերադառնանք մեր հասարակության հիմա ով ուզում է նա երաշխիքը տված լինի ատակեն խաղացողին եթե մեր հասարակությունը դուրս գալու օրինակ հիշում եք նոյեմբերի 9-ից հետո մեկ շաբաթ այս իշխանությունը չկար վախենում են փողոց դուրս գալ Հիմա ինչ որևէ ատակի խաղացողի երաշխիք կա այդ ժամանակ եթե նույնիսկ լիներ փրկելու էր Փաշինյանին չէ փրկելու բայց որքանով է ճիշտ անընդհատ հասարակությանը մեղադրել Միևնույն ժամանակ մեր հասարակությունը պետք է հասկան որ մենք ենք ընդունում մեր ճանապարհը Օրինակ ես վերջերս հաճախ եմ լսում իշխանական եւ այս псևդոընդդիմության կողմից հայտարարություններ, մեսիջներ, որ գնում է հասարակության տաբել, հարցազրույցների ելույթների ընթացքում, որ դե մեզանից ոչ մի բան կախված չէ Հայաստանից, հայ ժողովրդից, այդ մեծ խաղացողները թող պեկե որոշեն Արցախի ապագան եւ այլն հարց է ցակում։ Եթե մեզանից ոչ մի բան կախված է մեր իշխանությունից, ուրիշներից է կախված, ապա ինչու է մեզ պետ պետականություն եւ մեզ սեփական իշխանությունները։ Չէ հարց է ցակում։ Դա շատ վտանգավոր է, հասկանում եք, թե կյանքում, եթե վերընկամ անհատի առանձին իր կյանքում, երբ որ նրան միտքը մտնում է, որ ինձ այս դեպքում շուտ բան կախված չէ, իմ խնդիրները թող ուրիշները լուծեն, առավել եւս, եթե խոսքը գնում է պետության եւ ժողովրդի հետ կապված։ Որտե մենք տեսնում ենք ժողովուրդները, ես էլ եմ ասում, մենք ամեն մի ինչպես մարդ են ընդունում ճակատագիր, ամեն ժողովուրդ ընդունում է ճակատագիրը։ Ոնակ մեր հարևան քուրդ ժողովուրդը, որ այսպես տարիներով պայքարում է մեծ կորուստներ կրում, բայց պետականություն ունենալու համար եւ պատրաստ այդ կորուստները կրել եւ հասնի իր նպատակին ունենալ իր անկախ պետությունը։ Մենք ունենք մեր անկախ պետությունը, մենք չենք ուզում ջանք գործադրել, քրտինք տանջանք եւ չենք էլ պատրաստվում առնդապել, որպեսզի այդ պետությունը մեր պետությունը ունենալ։ Դա լուրջ խնդիրն է բերելու ցավոք ստի, եթե այս պրոցեսը միջով վեճ, այսինքն կարող է բերել պետականության կորուստին։ Որտեւ ելեմ ասում այս իշխանությունները որպեսի պահպանեն իշխանությունը այդ թեզն են առաջտանում հասարակությանը որ դե մեզանից ոչ մի բան կախված չէ ուշ պատերազմ չի լինի նրանք չեն հասկանում որ մի օր գալու է այդ ժողովի մոտ այդ հարցն է ցակելու դե եթե մեզանից ոչ մի բան կախված չի մեր իշխանությունից ոչ մի բան կախված չի ապա ինչու են մեզ պետք անկախ իշխանությունները իդեպ իշխանության նախաձեռնությամբ շատ ոգևորված էր միջև 21-ի արտահերթը ընդդիմադիր համարվող Էդմոն Մարուկյանը, որը հետո Նիկոլ Փաշինյանից ստացավ հատուկ հանձնարարություններով դեսպանի պաշտոն։ Եվ ինչ է ասում Էդմոն Մարուկյանը 3 հանրային հեռուստաընկերության եթերում, ասում է, այո, ճիշտ process է, բանդիմադիրները մանդատ են ստացել, այդ մանդատը չեն գնում ազգային ժողովում իրացնելու։ Նաև ես հիշեցնեմ, կուզենամ Էդմոն Մարուկյանին հիշեցնեմ մեր հայերեն Վրաստանի փոցը, երբ որ այնտեղ էլ ընդդիմությունը գնաց նույն քայլի բոյկոտելու ընդդիմությունից հետո ազգային խորհրդանի աշխատանքները, բայց այնտեղ նույն իշխանությունները փորձում են ամեն կերպ անել, որպեսզի որևէ փոխզիջումային տարբերակ գտնեն, կոմպրոմիս գտնեն, որ կարողանան ապահովել խորհրդանի նորմալ աշխատանքը այնտեղ եւ
ԱՄՆ-ն եւ Եվրոպական միությունը այդքան սիրված մեր իշխանությունների եւ նույն այդ Մոմալիկյանի կողմից փորձում են որպեսզի այսպեսի կոմպրոմիսի գան ընդդիմությունների եւ իշխանությունների, չնայած այնտեղ էլ են իշխանությունների ընտրությունները հաղթեցին, հստակ հաղթեցին եւ այլն, բայց միևնույն ժամանակ հասկանում էին, որ գիտեք ինչ, անհնար է խորհրդարանը աշխատի առանց ընդդիմության։ Դա ցույց է տալիս, որ նույնիսկ մեր հարավան երկրում, որը այսպեսի համբավ ունի դեմոկրատական եւ այլն, այդպեսի միջոցները չեն դիմում, որպեսզի ամբողջ ընդդիմությանը զրկեն մանդատները։ Եվ այդպես ոգևորված այդ նախագծով նախկին ընդդիմադիր կոչվող տպավորությունը, որ հիմա ինքը Նիկոլ Փաշինյանի հատուկ հանձնարարություններով դեսպան է, բացառապես Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի։ Դե հենց այդ հարցն ու ոչ միայն այդ Մալիկյանի մեջ, նաեւ եթե մենք տեսնում ենք այն ոչ խորհրդանական ուժերի այդ ֆորմատը, արտախորհրդանական ձևաչափը, որը խոսում է նաեւ հնարավոր արտահերթ ընտրությունների մասին։ Ի դեպ, եկեք հիշենք, որ 2021-ի արտահերթից առաջ առաջին Էդմոն Մարուկյանը խոսեց նաեւ հնարավոր արտահերթի մասին։ Հիմա այդ արտախորհրդանական պլյուս Էդմոն Մարուկյան։ Չես ուզում միտքը շարունակեմ, որ եթե մենք նմենք արտախորհրդանական ուժերի ներկայացնի այդ ֆորմատի, որոնք ամբողջ օրը հանդիպում են, ու շաբաթը մեկ հանդիպում են վարչապետի հետ, նա ասում է, բայց ասում են մենք ընդդիմադիր ենք։ Ինչու է տարբերվում ձեր դիրքորոշումը, ասենք իշխանության դիրքորոշումից։ Օրինակ ընդունելու չի իշխանության, գոնե հասկանալը, չէ՞, նրանք այս ոչն են վերցրել, այս մարտավարությունը։ Հիմա եթե դուք ընդդիմադիր եք, ապա ինչու՞ է ձեր տարբերությունը իշխանություններից, անհասկանալի։ Հիմա պատկերացեք արտահերթ ընտրությունը լինեն եւ այս մարտիկ զբաղեցնեն ընդդիմության տեղերը ազգային ժողովի։ Իսկ ո՞ւթե Փաշինյանը նրանց հենց դրա համար է պահում։ Իհարկե, ես վստահ եմ, իսկ բանին ընդդիմադիրները կլինեն։ Այո, ես վստահ եմ, որ ապագա խորհրդարանում թե Արամ Սարգսյանը, թե Էդմոն Մարուկյանը լինելու է այսպիսի ֆսևդոնդիմություն։ Բայց պարոն Խալաթյանը, արտահերթ ընտրությունները հաշվի առնելով եւ Փաշինյանի ձևավորած այդ արտախորհրդանական ձևաչափում ներգրավածների հարցազրույցների հայտարարությունները, թվում է, որ իշխանության սրտով է եւ հենց իշխանության կողմից է այդ արտահերթ թեզը նետվում, որպեսզի եթե հանկարծ փողոցում ճնշումը մեծանա, իրենք գնան արտահերթի, բայց չէ՞ որ արտահերթ ընտրությունը հերթական անգամ Փաշինյանի կազմակերպած ձևաչափով դա բերելու է Փաշինյանի վերընտրության։ Սա ի վերջո արդյոք բերելու այս ներքաղաքական ճգնաժամի հանգուցալուծման, թե ոչ։ Իմ կարծիքով միջով հարցը չլուծվում են վերջնական, որոնք մեր հասարակության ուզում են, գոնե որոշապով հասկանալ է, որ նույն անվտանգային, տնտեսական զարգացման հարցերը, ու չես կարող, մեր երկիրը այնպեսի եկել, որ վերջնական լուծում երբեք չի լինելու, չէ՞, բայց հասարակություն գոնը պետք է տեսնի, որ կա իշխանություն, որը փորձում է որոշ չափով լուծել այդ հարցերը, գոնը գործընթացը սկսվել է։ Մենք տեսնում ենք, որ թե արտաքին խնդիրներն են մեծացել, նույն իշխանությունը, որը խոսք է տալիս մեզի խաղաղության դաշաճան, ինքն է արդեն վերջերս խոսում, որ կարող է մենք կանացենք պատերազմի մեջ վտանգի եզրին։ Արադ Միրզոյանի հարցազրույցը եւ Փաշինյանը, այո, հասկանում եք, հիմա ստացվում է հաց, բայց ի՞նչ քաղաքականություն եք վարել, որը ավելի է մեզ մոտիկացնում պատերազմին։ Իսկ գուցե ստել են ընտրություններին, խափել են քաղաքացիներին, ասելով, որ մենք ձեզ բերում ենք խաղաղություն, բացում ենք խաղաղության դարաշրջան, ընտրություններից մեկ տարի անց ասում է Ադրբեջանը լեգիտիմացնում է պատերազմ սկսելու հիմք։ Դա համար պետք է մեր հասարակությունը ինքնին հաց տա, եթե այս իշխանությունը թե 2018-ին է խոստում է տալիս, իհարկե մենք հիշենք կոռուպցիա դեմ պայքարը, վերջի այս սկանդալը, հետ կապված, որ ասեմ ձեզ, ի դեպ, կոռուպցիան լավ հիշեցրեցիք, դարձյալ պետք է հիշեցնեմ Էդմոն Մարուկյանին, հանրային հեռուստաընկերության նույն հարցազրույցի ընթացքում Էդմոն Մարուկյանն ասում է, նոր են վերադարձել Բրյուսելից, Հայաստանը կոռուպցիայի դեմ պայքարում առաջին տեղում է, եւ դա ասում է մի մարդ, մի երկրի վերաբերյալ, որտեղ 250 միլիոն դրամանոց հեկը 50,000 դրամով գնում է մի ընկերություն, որի տնօրենը Փաշինյանի եղբայրն է, եւ դա ասում է մի մարդ, մի երկրի վերաբերյալ, որի վարչապետի կնոջը պատկանող հիմնադրամին միլիարդավոր դրամների անանուն նվիրատվություններ են անում։ Պարզ է, չէ՞, այդ անանուն նվիրատվությունները ինչ որ բանի դիմաց են։ Իհարկե։ Ստամամ, ասում եմ, հասկացում եք հարցը, մենք այդ կոռուպցիան որևէ խոստում էս իշխանության չի կա, այսպես կոռուպցիա պայքարից վերջացած թե Արցախի հետ կապված, այլ չեմ ասում նոր սոցիալական տեսական հարցերով։ Հիմա եթե մեր հասկացում պատրաստ է էլի ձայն տալ այս իշխանությանը, բայց ստացվում է, տեսեք, ինֆորմացիոն դաշտում հանրային հեռուստաընկերությունում գյուղացին տանը նստած լսում է, որ Էդմոն Մարուկյանն ասում է կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանը առաջին տեղում է, դա փաստորեն ազդում է այդ մարդու վրա։ Տեղեկատվական եւ ինֆորմացիոն դաշտում փաստորեն իշխանությունը ճիշտ մարտավարություն է իրականացնում։ Այդ միակ ոլորտն, որտեղ նրանք շատ էֆեկտիվ աշխատում են, դա այդ ինֆորմացիոն ոլորտն է, որ կարողանում է այսպիսի մանիպուլյացիաներ գնալ եւ այլն։ Դու հիշեք նույն վերջին հատվը իր
pres-conferență cu arșapeti, inspicia ai tauci. Nu, da, asuli sa eu. Ca le-a să bolul mega vor în bații ieniți. Dus egal să ai pres. E mai mic, lăsăm să pavosim, în noiembrie, în mic, voște haitara capitulația acte în stoare, vor hrajarvel în cața hit, pot ajung nu nischi ianche hostom, vom mica am văzut am puțin ieri așa vor, ce în cața hit, valen, de mel. Asta pavosim, vom micevet în cam vate rebana, se îngoțentați, vom mic în cam vate, deci acum e greu, noiembrie, în pastați, Հաղթանակը, դիվանագիտական հաղթանակը, եթե այդքան վատ է, եթե նախկինները ճանաչել են Արցախի, Արցախ Ադրբեջանի մաս, բայց ինչու Ալևը դրանից տեղյակ չէ, պատերազմ սկսեց։ Երեկ էլ մեր տաղավարում Միացյալ Նահանգներում ՀՀ նախկին փոխդեսպան Արմեն Խարազյանը, որ այդ բանակցային գործընթացի ամբողջ ընթացքում եղել է հիմքում, հստակ ասաց, նախկին նախագաները չեն բանակցել Արցախ Ադրբեջանի կազմ թողնելու համար ու հարցիս ինչու է Փաշինյանը այդպես ասում, ասաց հավանաբար փաստաթղթերին չի տիրապետում։ Մի անգամ Լավրովի հետ հանդիպումն է հայտնի սկանդալ, ասկում եք այս մարդիկ դիվանագիտությունից շատ հեռու են, որովհետև հիշում եմ նույնիսկ Լավրովի հետ հայտնելս սեղանին փաստաթուղթը փուլային Այո, եւ ինչպես էին հերքում։ Հա, ու հետարքը հաց է տալիս, ասում է, լավ, եթե դուք հերքում եք ու մը Լավրովը ստում է, չէ, Լավրովը չի ստում։ Եթե չի ստում ու մը փաստաթուղթը սեղանին է, չէ, դեր չէ։ Ասում դե տարբերակը ո՞ր։ Լայվ հակ էր դա փաստորեն։ Եվ կուզեմ երեկվա ազգային ժողովում տեղի ունեցած խորհրդանական լսումներին նաև անդրադառնանք։ Ինչ են որոշել, որոշել են ստեղծել ներքին գործերի նախարարություն, եւ կառավարությունը դա հիմնավորում է իր նախագծում, որ դրանով փաստորեն ոստիկանությունը մենք խորհրդանական երկիր ենք հաշվետու կլինի խորհրդարանին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը սուպեր վարչապետական լիազորությունների միջև հիմա պահում է եւ ավելին պարբերաբար այդ լիազորությունները ավելացնում է։ Այդ Նիկոլ Փաշինյանը հիմա փաստորեն կողմ է լինելու, որ ոստիկանությունը ենթարկվի ոչ թե իրեն, այլ խորհրդարանին։ Կամ ի՞նչ տարբերություն էլի ԿՊ-ն Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ցանկացած նախագծի միաձայն կողմ է քվյարկում։ ԿՊ-ն նույն Նիկոլ Փաշինյանը չէ, սա ի՞նչ է ընդհանուր, եթե խոսեք։ Նա հասկանում է, իմ կարծիքով ուժեղ ասում են, այսպես կարելի ասել, ոստիկանապետություն է ստեղծվում, փորձում են ոստիկանության այս ֆունկցիաները, կարողությունները ուժեղ ասել, մենք տեսնում ենք, որ ցավոք չէ, միշտ ծիմ են խոսալ անվտանգությունից, բայց եթե նայում ենք ինչ ուշադրություն է դարձվում բանակին եւ ինչ ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության, մենք տեսնում ենք նախապատվությունը ինչին է տալիս այս իշխանությունը, եթե ոստիկանության սպան Երևանում անվտանգ փողոցներում ստանում է ավելի մեծ աշխատավարձ, ու համեմատաբար էլի նույն հավասար պայմանագրային զինծառայողի աշխատավարձի կրկնակին։ Այո, քան մարդը, որը սահմանին իր կյանքն է վտանգի ենթարկում պաշտպանելով հայրենիքը, դա խոսում է ինչպեսի առաջնահերթություններ ունի այս իշխանությունը։ Ոստիկանապետություն նպատակը սա է։ Իմ կարծիքով դա ցույց է տալիս ոստիկանության այսպիսի մեսեջը ներքին այս ուժային կառույցին, որոնք գործում են եկեղեցում, որ մենք ձեր համար ամեն ինչ կանենք, ձեր կարողությունը ֆինանսավորումը, ձեր դերը կբացանա, դրա փոխարեն ձեր լոյալությունը պահանջվելու շատ հացել ներքական պայքարում օգնելու համար։ Տեսեք, ոչ միայն ոստիկանության հետ կապված, Անվտանգության խորհրդի քարտուղարը երեկ ասում էր, որ արտաքին հետախուզական ծառայություն են նաև առանձին ստեղծելու, նախ ազգային անվտանգության ծառայության գործառույթը հետախուզությունը, հակահետախուզությունն է, 2022-ի բյուջեով ազգային անվտանգության ծառայության ֆինանսավորումը 22%-ով ավելացել է եւ տպավորություն է, որ ԱԱՑ-ն պետք է հենց այդ գործով էլ զբաղվի։ Հիմա ինչու են ԱԱՑ-ին այդ գործից կտրում, մի հատ հատուկ մարմին ստեղծում այդ գործով զբաղվող, որ ԱԱՑ-ն ինչ անի, սկսի դիմադիրների հետևից գնա քաղաքական հրահանգներ կատարել։ Չէ, ինչով է զբաղվելու ԱԱՑ-ն, եթե արտակին հետախուզությամբ չի զբաղվում, ի՞նչ է անում, գնալու են դիմադիր падգամավորների տները եւ այլն, հա։ Այդտեղ հաց է դրակում, հենց այդ հաց ինչով է զբաղվելու։ Առավել եւս է, որ մենք տեսնում ենք նաեւ ոստիկանության ֆունկցիաներն ու ֆինանսավորումն է բացասում, եթե հա, այդ եմ ասում, եթե կոպիտազեստը ներքում հանցագործության դեմ, կոռուպցիա եւ այլի դեմ է պայքարելու, ապա մյուս ուժային եւ իրավապահ մարմինների ֆինանսավորումն էլ է մեծանում, ռեսուրսներն են մեծանում, ապա հաց է ցակում, բոլորը ներքին խնդիրներով են զբաղվում։ Տեսեք, ազգային անվտանգության ծառայությունը 95 թվականին նախարարություն է եղել, հետո փոխվել է, իսկ հնարավոր է ազգային անվտանգության ծառայությունը եւս դիտարկեն նախարարության կառուցվածքով։ Չեմ կարծում, իմ կարծիքով դա հենց այդ կը պահպանվի որպես վարչապետին այսպիսի գից մարմին, որը կարողանա հստակ իր ենթակայության տակ պահել։ Ասում եմ, քննիդը չնայած ելի եմ ասում, նույնիսկ մենք կարող ենք այս խորանալ, բայց իմ կարծիքով քննիդն ասում է, որ մեր պետական ինստիտուտները չեն աշխատում, որովհետև նախկինում մենք վստահ ենք, որ նույն բանակը, ԱԱՑ-ն, ոստիկանությունը իշխանով էլ տենց իշխանությանը ենթարկում են, բայց մենք բոլորի մոտ հասարակության մեջ վստահություն կա, որ առաջին հերթին նրանք առաջնորդում են երկրի անվտանգային հարցերով, նույն Արցախի պաշտպանությամբ։ Մենք տեսնում ենք, որ ցավոք չէ, նույնիսկ մեր բացասիճան
սպայական կազմը, պատրաստ է մոռանալ պետության մասին, պետական անվտանգության մասին որոշ բաների դիմաց։ Փոփոխությունները ցավոք սրտի, հիմա նույնիսկ ներկա վիճակը մնալ, խնդիրը նրանում չէ, որ նախարարությունն է կամ ծառայությունն է, խնդիրն այն է, որ այն մարդիկ, որոնք ղեկավարում են այդ կառույցները, նրանք ինչով են առաջ, իրենց համար ինչն է առաջնահերթություն, երկրի իրենց այդ պրիսյագան երդումը որտվել են պաշտպան պետությանը, թե այն հրամանները, որոնք գալիս են վերևից։ Այսինքն մենք պետք է շեշտը դնենք բովանդակության վրա, որը ըստ էության փոփոխության չի ենթարկվել։ Իհարկե։ Կլինի նախարարություն, թե ծառայություն, բայց մեզ լուրջ խնդիր։ Տեսեք, ԿՊԱ-ական պատգամավոր Արմեն Խաչատրյանը երեկ ինչ է ասում, ասում է հանցավորության դեմ պայքարը պետք է ունենա քաղաքական պատասխանատու ի դեմ ներքին գործերի նախարարի։ Հիմա հանցավորության դեմ պայքարը քաղաքական պատասխանատու չուներ, այսինքն նոր պետք է ունենա։ Նայեք, ես հիշացնեմ առաջի այսպիսի մեսիջները, որոնք հնչեցին, տենց մտահոգող եղավ, եթե շլխը Արգիշտի Քյարամյանը և վարչապետը նշանակում է Նիկոլ Փաշյանը նշանակեց ԱԱՑՊ-ը, ես խորտկը տամ մեր ընկերներին, որպեսզի նա հետևեն և ոնց է Փաշյանը նրան ներկայացնում ԱԱՑ-ի սպայական կազմին, և ինձ զարմացեց, որ նա խոսեց, որ ԱԱՑ-ն պետք է զբաղվի ոչ թե պետական անվտանգությամբ, այլ քաղաքական անվտանգությամբ, որ այսպեսի առաջ անգամ մենք լսեցինք, որ ԱԱՑ-ն պետք է փաստորեն քաղաքական գործընթացներով զբաղվի։ Այո, դե հիմա է փաստորեն ԱԱՑ-ի թևերը դրա համար ազատում են, որովհետև եթե Արմեն Խաչատրյանի տրամաբանությամբ ենք մենք առաջնորդվում, որ հանցավորության դեմ պայքարը պետք է ունենա քաղաքական պատասխանատու, բա երբ ոստիկանությունը Փաշինյանի ուղիղ վերահսկողության տակ էր, այսինքն այդ տրամաբանությամբ ուղիղ քաղաքական պատասխանատուն Փաշինյանն էր դառնում։ Իշխանության պատգամավորները ստիպված են որևէ կերպ բացատրել այն անհասկանալի որոշումները, որոնք գործադիր ընդունում է։ Փաստորեն խոստովանում եմ, որ ներկայ իշխանությունները նախկինում չեն զբաղվել իրենց գործառույթներով։ Այո, բայց նայեք, պարոն Խալաթյան, եթե երկրի ղեկավարը ասում է, որ պատերազմի վտանգ կա, մեր արտաքին գործերի նախարարը գնում է հարցազրույց է տալիս հունական պարբերականին, դարձյալ խոսում է այն մասին, որ Ադրբեջանը ցանկացած պահի կարող են լայնածավալ ռազմական գործողություններ սկսել, և դա ասում են այն երկրի պաշտոնյաները, որոնց կառավարման պատճառով հայկական բանակը նաև կրել է պարտություն և կորչել հսկայական սպառազինում, և հիմա այդ սպառազինությունը լրացնելուն ուղված գումար չկա, բայց գումար կա նման տարատեսակ ծառայությունների, բայց եթե լայնածավալ պատերազմ սկսեց, ով է մեր գլխավոր շտաբի պետը, ինչով է մեր զինվորը կռվելու, այն նախկինների կուտակած սպառազինությամբ 44 օր կարողացան պատերազմ վարել, հիմա ինչ է արվելու։ Ես մի բացատրության ամենին ունեմ, որ այս իշխանությունը արդեն պատրաստ է գնալ լուրջ զիջումների։ Լուրջ զիջում ասված է, եթե փորձենք։ Մենք Ղարաբաղի կարգավիճակը ճանաչել Ղարաբաղ-Ադրբեջանի կազմում, և այդ գաղափարը ճակերտներով ծախելու համար հասարակությանը, նրանք ամեն ինչ ամեն որպեսի թույլ բանակ լինի, որպեսի կարողանան կանգնել հասարակության ասեն, դե միևնույնը մենք չենք կարող պաշտպանել, դա մեզ ստիպված են գնալ այս զիջումների։ Ես ուրիշ բացատրություն այս անվտանգ բանակի հետ կապված քայլերին ուրիշ բացատրություն չեմ տեսնում։ Չէ, բայց Ադրբեջանը չի կանգնելու միայն Արցախով, գալիս է Սյունիք։ Հա, բայց խնդիրն է անում, որ այդ միտքը թե իշխանությունների թվում է, որ հացը փակվելու միայն Արցախով, ապա չէ, դա այդպես չի լինելու։ Որտեղ օրինակ նայեք, դուք ասում եք ֆինանսավորում, մենք տեսնում ենք Ադրբեջանում հակառակը ավելացրել է բյուջեն, այո։ Պատերազմից հաղթելուց հետո նույնիսկ կտրուկ ավելացնում են և շարունակում են ավելացնել։ Խարվաճառում ինձ զորամասեր է կառուցում։ Չէ, բայց այս օրակա հասկանում եք բյուջեի ընդհանուր մի քանի 100 միլիոն դոլարով, եթե չեմ ասում 21-22 միլիարդ, սակայն 26 են դացել, նույնիսկ հաղթանակից հետո եւ այլն, որ կարող է ասել, որ դե հաղթել ենք, ինչու է պետք, առանց դա շատ բաց է նրանց ռազմական ծախսը, միևնույնն է շատ ասում եւ ասում են հասցնելու ենք մինչեւ 28 միլիարդի հաց, ինչի համար է ավելանում ռազմական բյուջեն Ադրբեջանը։ Իդեպ Հայաստանի պաշտպանական կարողությունների զարգացմամբ աշխատող մարդիկ, մասնավորապես Ավետիք Չալաբյանը, գիտեք, այսօր կալանքի տակ է Ավետիք Չալաբյանը, մեր այս տաղավարում բազմաթիվ անգամներ խոսել է այդ մասին, որ Ադրբեջանը շարունակում է գնալ արդիականացման, իսկ մեզ մոտ ոչ մի բան թղթից այն կողմ չի արվում։ Դե հիմա մենք տեսնենք նույն Ավետիք Չալաբյանի ձերբակալությունը, հենց միտված է նրան, որպեսի այսպես ասած երրորդ ուշը ձևավորի մարդիկ, որոնց չես կարող մեխադրել իբր նախկին լինելու, չնայած իմ կարծիքով դա շատ սխալ մոտեցում է, որովհետև ներկայ իշխանությունների մեջ այնքան նախկիններ կան, նախկիններից նախկիններ կան, որ մի քիչ տարօրինակ էլի, որ նրանք որևէ մեկի մեղավոր են, նույն ՀՇ-ի ամբողջ վերնախավը կարելի ասել այժմ կամ նրանց երեխաները, հիմա նախագահ Վահագն Խաչատրյանը նախկին է թե ոչ, հասկանում եմ, դա բացի այդ լիքը մատիկան, հիմա հացը դրանում չէ, բայց միևնույն ժամանակ փորձում են, որպեսզի այդ երրորդ ուշ իբր չձևավորվի,
pseudo zeva vorpisi kaona pseudo ndimutyun zevavorel yev arashnotvel isk inch kapvats eli masum banak yet kapvats ais ishkhonutyunem katskov potsmen aispes es bare pokhumneri anvantak vochinchatsnel banak votov iharke se vor meng tesmenk hesak tesmenk hakarusakan aispesi khakakanutyun առաջինատին քարոշ հակառուսական այսպիսի քարոշություն իր թե սկսած վարչապետից եւ վերջացած որ գնում է հասարակություն այս ֆոնին ուժեղ բանակ ունենալ եթե հայաստանն է եթե հայաստանը պատրաստվում է պայքարել արցախի համար եւ ստիպված է լինելու միևնույնը դիտարկել ադրբեջան եւ թուրքիային որպես հակառակորդներ այդ բանակը մեզ պետք է ուժեղ բանակ իսկ ուժեղ բանակ առանց ռուսաստանի հետ ծեր համագործակցության հնարավոր չէ ունենալ Դամար իմ կարծիքով այս բանակի դեմ քայլերը ոչինչ չասում, այս նաև նպատակներից մեկը, որպեսզի թույլատրել կախվածությունը Ռուսաստանից։ Բայց Ռուսաստանը անում է հակառակը, Սյունիքում ավելացնում է հենակետերը, Բերթում ավելացնում է հենակետերը։ Դե Ռուսաստանը իր շահին է առաջտամ, հենց դա խնդրը գալիս է դրան, որ այս իշխանությունը չնայած մի կողմից այսպեսի հակառուսական ալիք է բացասում ժողովրդի մեջ, սկսած այս վերջի վարչապետի ասելուցն եւ իր պատգամավորների ելույթները, բայց միևնույն կողմից, երբ որ հենց պատին են սխմում Մոսկվայում ստիպված է լինում գնալ որոշակի այսպիսի զիջումների։ Բայց այդպես ինչ է լինելու վարչապետի վերջը համարև մուտքին է սպասարկում համ Ռուսաստանի կողմից պատին է սխմում։ Այն միտքը, որ այն միտքը, որ մենք պետք է անցնենք միայն պայմանագրայիններով բանակի եւ այլն։ Հիմա հաց, ես հաց եմ ուզում տալ մեր հասարակությանը։ Նայեք Իսրայելը, որը մեզանից մի 100 անգամ ավելի հարուստ է եւ տեխնոլոգիապես մի 10 անգամ ավելի առաջ է, որ ամբողջ իրան հանգիստ կարող է են թույլ տալ ունենալ ամբողջությամբ պրոֆեսիոնալ բանակ։ Ինչու՞ չի գնում այդ քայլը։ Եվ առավելևս չունի որևէ լուրջ հակառակորդ իրեն հարևան, որտեղ նախկինում Սիրիան ուժեղ էր, այժմ մենք տեսնում ենք Սիրիայի վիճակը, Լիբանան, եւ որ նույն Եգիպտոսի հետ շատ լավ հարաբերություններ ունեն։ Ինչու՞ չի գնում Իսրայել։ Որտեղ հասկանում են, որ այն երկիրը, որտիսի այսպես լուրջ մարտահրավերներ ունի անվտանգային, չի կարող իր հասարակության, չի կարող դասյակել մի հասարակություն, որը մասնակից չի իր երկրի անվտանգության ապահովմանը։ Իսկ դա ինչ որտեղ պետք է լինի նաև պարտադրանքով, ոչ միայն կամավոր։ Այո, իսկ դա մայր ասում Իսրայելում ոչ միայն դրամատիկ են, այլ կանայք են նաև պարտավոր պետք է գնան ծառայեն, որպեսզի մարդիկ հասկանան, որ նրանք պատասխանատվություն են կրում իրենց երկրի համար։ Իսկ Հայաստանում հակառակը որպեսզի գնել ժողովրդին չակերտներում գնել նրանց, համոզվում են դե ձեր երեխաները մենք ամեն ինչ կանենք, դրա դիմաց ձեր երեխաները բանակում չեն ծառայի։ Մի մեր այդ ճանապարհ բռնելը բերելու է իմ ասում շատ մեծ վտանգների մեր պետականություն։ Եվ ձեր խոսքում ասացիք, որ վարչապետը հենց ռուսական կողմից սեղմվում է պատին, հակառուսական տրամադրությունները թեթևացնում է, թուլացնում է, այսինքն մի կողմում էլ արևմուտքի շահերն են։ Հակառուսական քարսում ավելի շատ ստիպված է լինել որոշ զիջումների, այդ նույն Ռուսաստանի այդ Ռուսաստանը շահագրգված է իր ռազմական ներկայությունը Հայաստանում ավելացնել, սահմանին թե Տավուշում, Սյունիքում իր այդ դա դուր չի գալիս արևմուտքին, բայց ինչ է անելու մեր վարչապետը։ Դե մի պահ գալու է, իմ դամար ասում, մենք շատ լուրջ այս սպասվելիք համաձայնություն Ադրբեջանի հետ, որը իբր իրենց կարծիքով փակելու է Արցախի հացը, այդտենց հետո հաց է ցակելու արևմուտքի թե Ռուսաստանի մեջ, ինչ է լինելու, որտեղ ես համոզված եմ, որ արևմուտքից պարտադրելու են կամ Նիկոլ Փաշյանին կամ հետագայում որևէ ուժի ոք փոխարինի, որպեսզի հստակ իրենց դիկոշում հայտնեն Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում։ Թեքվել դեպի արևմուտք ուղղությամբ, արտաքին քաղաքականությամբ եւ այլն։ Այն է նաեւ Թուրքիա։ Ну, հասկանում եք, մեր ճաշաճանում ցավոք ստի դեպի արևմուտք թեքվել են, շանկում են թեքվել դեպի Թուրքիա, որտեղ Թուրքիան է ներկայացված, այդտեղ Թուրքիան է ՆԱՏՕ-ի միակ անդամ երկիրը, որ ունի ընդհանուր սահման բոլոր երեք հանրապետությունների հետ, Թուրքիան է, որ մաքսային միության մեջ է Եվրոպական միության հետ, դեմ այլ պետք է հասկանալ նույն Վրաստանի օրինակով, որ թեքվել դեպի արևմուտք նշանակում է թեքվել դեպի Թուրքիա։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168-ի եթերում ես զրուցում էի քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանի հետ, ցտեսություն։